Բարի օր, շարունակում ենք մեր հարցազրույցների շարքը ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովի շրջանակում Հայաստան ժամանած հյուրերի հետ։ Առաջին ալիքի հյուրն է 12 միլիոն բնակչություն ունեցող Ռուանդայի նախագահ Պոլ Կագամեն։ Բոնժուր, մսիո։ Բարև ձեզ, պարոն նախագահ։ Monsieur Kagame, on sait que vous êtes président de l'Union africaine. Alors, quelle est la voix de l'Afrique? Պարոն Կագամե, գիտեմ, որ դուք նաև Աֆրիկյան միության նախագահն եք։ Որքան հնչեղ է այսօր Աֆրիկայի ձայնը։ Գիտեք, որ Հայաստանը Եվրամիության եւ Եվրասիական տնտեսական միության հետ լավ հարաբերություններ ունի։ Հայաստանը կարող է երկխոսության կամուրջ լինել Աֆրիկայի համար։ Africa is very diverse, it has many. Աֆրիկան մեծ մայրցամաք է, ունի 56 պետություն եւ նրանք աստիճանաբար միավորվում են ընդհանուր նպատակի շուրջ։ Աֆրիկյան երկրներն ունեն շատ նմանություններ, մարտահրավերներ, նաեւ մեծ հնարավորություններ։ Մենք ցանկանում ենք մեկ ձայնով խոսել ու մեր ուժը համախմբել այդ խնդիրների լուծման շուրջ։ Պետք է միավորել բոլորին, խոսել բոլորին հասկանալի մեկ լեզվով։ Համոզված եմ, որ Հայաստանը եւս հետաքրքրություն ունի մայրցամաքի հանդեպ եւ Աֆրիկայի առանձին պետությունների հետ շատ արագ կարող է կապեր հաստատել։ Հայաստանը, ինչպես Եվրոպայի ու Ասիայի, Աֆրիկայի հետ էլ կարող է լավ հարաբերություններ զարգացնել։ Ինչ ճանապարհով։ Դա կախված է երկու բանից. Ինչ է ուզում Հայաստանը ու թե ինչ է Աֆրիկան ակնկալում փոխադարձ գործակցությունից։ Մենք ողջունում ենք այլ մայրցամաքների հետ բարեկամությունը, այնպես որ Հայաստանի հետ միասին կարող ենք քայլել կողք կողքի։ Vous êtes venu en Arménie pour la première fois. Դուք առաջին անգամ եք Հայաստանում։ Ձեզ Հայաստան է բերել ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովը։ Ինչ ակնկալիքներ ունեիք։ In fact, it is my first time. Ես ոչ միայն Հայաստանում եմ առաջին անգամ, այլև ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովին եմ առաջին անգամ մասնակցում։ Ուրախ եմ դրա համար։ Իմ այստեղ գտնվելու մյուս պատճառն էլ այն է, որ ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարի թեկնածուն Ռուանդայից էր։ Նա ոչ միայն Ռուանդայի, այլև ամբողջ Աֆրիկայի մայրցամաքի թեկնածուն էր։ Աֆրիկայից բացի նրան աջակցում էր նաև ֆրանկոֆոն պետությունների մեծ մասը։ Ֆրանկոֆոնիան ձևավորում է հարաբերություններ տարբեր ոլորտներում՝ քաղաքական, դիվանագիտական, տնտեսական, սոցիալական։ Երբ Լուիզ Մուշիկիվաբոն ընտրվեց ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղար, նա արդեն ոչ թե Ռուանդային, այլ ամբողջ Աֆրիկային է պատկանում։ Ֆրանկոֆոնիայի բոլոր պետությունները պետք է աջակցեն գլխավոր քարտուղարին, քանի որ նրա հաջողությունը կազմակերպության հաջողությունն է։ Thank you, Mr. President. Ձեր ուղերձը մեր հեռուստադիտողին։ Oh, the Armenian public, we would say first of all. Ուզում եմ շնորհակալություն հայտնել հայ հասարակության հյուրընկալության համար, որը վայելում եմ այստեղ գտնվելուց առաջին իսկ օրից։ Ուրախ եմ, որ ծանոթացա երկրի հարուստ պատմությանն ու մշակույթին, որոնց մասին այդքան լսել էի ու կարդացել։ Հայաստանը տալու շատ բան ունի, որոնք կարող են օգտակար լինել ամբողջ ֆրանկոֆոն ընտանիքի համար։ Thank you. Thank you for. Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Իմ հյուրը Ռուանդայի նախագահ Պոլ Կագամեն էր։